Այսօր օգոստոսի 25-ին սիրված երգիչ երգահան Հայկոն կդառնար 49 տարեկան։ Նրա ծննդյան առիթով ընկերները Հայկոյին նվիրված համերգ են կազմակերպել, որի ընթացքում կատարելու են Հայկոյի երգերը։ Անահիտ Սիմոնյանը հրապարակել է Հայկոյի և որդու լուսանկարը, իսկ դրանքից գրել է հետևյալը. «Ծնունդդ շնորհավոր, իմ հավերժական սեր»։ Ավելենք, որ Հայկոյի մահից հետո Անահիտը տևական ժամանակ հրապարակումներ են արում միայն նախկին ամուսնու վերաբերյալ։ Նա գրում էր, որ իրեն շատ դժվար է առանց Հայկոյի. Ըստ Անահիտի, ինքը երբեք նախկինը չի լինելու։ Մեկ այլ ինստագրամյան հարցու պատասխանի ժամանակ էլ Անահիտը կրկին խոսել էր Հայկոյի մասին։ Նա ոչ մեկին չէր ցույց տալիս իր հոգու ցավը։ Այնույն ուժեղ աղջիկը, ով բոլորին ժպտում էր, իրականում հոգեպես դանդաղ մահանում էր, գրել էր երգչուհին։ Նա անկեղծացել էր, որ առանց Հայկոյի իրեն դժվար է տրվում նաև որդուն միայնակ խնամելը։ Չնայած դրան, Անահիտը փորձում է անդադար ցույց տալ, թե որքան ուրախ է ինքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։